որոշվում է հայ ժողովրդի ճակատագիրը Դուք դա կասեք ձեզնից եսից անպագորգոր բաներ եմ ասում Իս ճակատագրի մասին է երբ որ Սերսարքյանը հախտել է կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն հայտարարություն է արել որ հախտել է խաղաղ է երկու կողմերը իշխանությունը եւ հարաբերակներում մարտիկ բռնության կոչեր չեն անում։ Ամ ամեն ինչ հանգիստ է։ Միայն Լևոնը ասում է Տեր Պետրոսյան, որ ես այստեղից ուղիղ գնալու եմ նախագահական, գրասենյակ թե տուն, թե ինչ, առանձնատուն, այդտեղ է, այդպես է նրա ծլագիրը։ Եվ ուրիշտեղ չեմ գնալու։ Ոնիշև դա չլինի։ Եվ սпасում է որ հրավիրեն այդ կապատծությամբ։ Աբսուրդ է, չէ՞, նման մտածողությունը, որտեղ ոչ նախագահը ընտրված կհերավիրի ոչ parlamente, որովհետև parlamenteն նույնպես մեծամասնությունը կազմում հանրապետական կուսակցան եւ բարգավաճայստանի եւ այնտեղ ամ դիմություն կամ վիճաբանություն լինել չի կարող նախագահը ռոբերտ քոճարանը ներկայիս, որը դեռ ժամկետ ունի նման բան չի պատրաստվում անելու ամենայն դեպս լեոն տերպետրոսյանը կարծես թե այս կոչերը կամ այրաջարկությունները նրան իքը համոզված է եւ դիմացինին էլ համոզում է ի՞նչն է այստեղ տարակուսանքի արժանը նախ դուք խնդրեի հետեւյալը Լևոն Տերպետրոսյանի հաստատ խոսելը կամ դեմագոգիան ծաղրի ար արկա չէ այլ պետք է լրջությամբ ընդունել Իսկ որբիսի լրջությամբ ընդունեք դուք այդ ամենը։ Եվ հասկանաք այսօրվա իրադարձությունների մեխանիզմների սխեմաները կարողanak բացատնել, համեմատել, ես շարժիչ ուժերը եւ անձերը ցույց կտամ ձեզ։ Դուք պիտի անպայման այսօր եւ այդ քարթակ Սիոնի պրոտոկոլները, Սիոն Protocols of Zion որը դրված է մեր կայքի ճախ կողմի վրա 6-րդ կետի տակ ռադիո հավայան կղզիների համար նրատակը դրված է պրոտոկոլ օբզիոն սա մի դիրք է սա մի ուղեցույց է այն մարդկանց համար որոնք իրենց կյանքում փորձում են թե կսիրողական մակարդակով ցիրողական մակարդակով քաղաքականությամբ զբաղվում։ Էլ չեմ ասում պրոֆեսիոնալների համար։ Որտեւ այս գիրքը կամ այս պրոտոկոլները, որոնք դուք որը գրված է անգլերեն, ձեզ համար ուղեցույց կհանդիսանա հասկանալու աշխարհում կատարվող բոլոր գերեվույթները։ Բոլոր մատերազները, քաղաքական տեղաշարժերը էրապոխությունները։ Ուրեմն բանու գործները թողեք մի կողմ։ Մի տարբերակ YouTube-ի մեջ, ArmTau-ի մեջ։ Այնինչոր ֆորումների մեջ դատարկաբանություններ տարածելով, մեկտմուշի նկատմամբ հայועանքներ տարածելով, այլ նստեք եւ կարդացեք Protocols of Zion։ Անգլերեն։ Ես կտեղադրեմ նաեւ դրա ռուսական տարբերակը։ Ռուսական տարբերակը, եթե չեմ սխալվում, հատվածաբար տպագրել եմ լուսի էջերում։ Տարիներ առաջ, որևէտև, ասենք հարութը կամ ձեզնից շատերը, որ ասում են՝ ես ո՞նց գիտեմ, շատ բան գիտեմ, ոչ մի բան էլ չգիտեմ ես։ Պարզապես իմ ձերքին է սխեման կամ Գամզերի կղզու քարտեզը։ Խաղաղականության որը ուսumnասիրելով ինձ համար արդեն հեշտ է վերծանել ցանկացած նման քարտես։ Որևէ քաղաքականության քարտեզագիտությունը, թե ու՞ր է գնում քաղաքականությունը, որտեղից է գալիս, ի՞նչ է սպասվում, հիմա ի՞նչ է կատարվում, 100 տարի առաջից ու տարի 20-30-40 ցանկացած պահին ի՞նչ է կատարվում, դուք պիտի կարդաք Protocols of Zion։ Որևէտև այդտեղ երբ որ դուք կարդում եք ժամանակաշրջանը եւ նայում եք ձեզ շուրջը միած տեսնում եք այդ ժամանակաշրջանի մեջ տեղավորվում են այս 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 անձերը որոնց վերաբերյալ դուք ոչ մի ինֆորմացիա չունեք եւ կարիք էլ չունենեք ճունե ձեր կյանքը ի հերիկի այդ մարդկանց վերաբերյալ հավաքեք լրատվություն հասկանալու համար թե Չերչիլն ով է ամերիկան հայտնagorzogh կոլումբոսն ով է ի՞նչ են գաղութները արաջի համաշխարային պատերազմը ո՞նց սկսեց ո՞վ սկսեց ի՞նչ են մոնոպոլիաները ի՞նչ է ասել ցարը ի՞նչ ի՞նչը նշանակում արինոտ գիրակի միլիոնավոր հարցեր որոնք ձեր կյանքը կմաշեն եթե դրանք հատորներով կարդաք բայց եթե որ դուք ունենաք ուղեցույց ո՞ն է ուղեցույց արդեն քաղաքականության մեջը քայլեք անկան հաստատակամ որը զսուորացնումն ուրեմն ձեր դասագիրքն է ձեր սուրբ գիրքն է պրոտակոս օվ զիոն անգլերեն հենց հիմա տեղադրված է ռուսերենը շուտով կտեղադրեմ որովհետև ռուսական թարգմանությունը գտնվում էր մեկ ռուս ազնվորության ձեռքին որը ինձ կուղարկի հայերենը ճունենք բայց եթե հայերենը լինի բայց շատ ավելի հրաշալի կլինի Այս պրոտոկոլները այնքան ցնցիչ են չեն, Սիոնի պրոտոկոլները ժամանակի մեջ եւ որ կարդում եք այնտեղ պունկտ պունկտ գրված է դուք ու՞ր եք պետքի խորանաք մնախ կփշակաղվեք սկզբից հետո կհանգստանաք հետո ամեն ինչ ձեր ուղեգի մեջ կսկսի ռետրասլ տեղա տեղա փոխումն ու տեղա շարժերը ու մեկ էլ կհասկանաք որ ինչ որ ես խոսում եի Իինչ որ ցնդաբանություններ դուրս էի տալիս ձեզ այդ խոսելու ամենը գալիս է դրանից որտեվ լավ ուսումնասիրելը եթե բայց որ մեսի դուք լինեք այն աշակերտը որը կարողանա հետագայում ինձ հարցեր տալ պիտի դա նայեք որտեվ ես գնում եմ այդ ուղեցույցով ես կոգնացություն եմ ձեր նման նավաստի չեմ կապիտան եմ այդ հարցով դրաမှာ բայց մի քանի գործիքներով եթե կողմնացույցս չի աշխատում աստղերով, ազիմուտով եմ նայում։ ամեն աստղերն եմ կարդում։ Հետևաբար դուք ինձ լսելով ես կուզենայի, որ դուք լինեք արժանի արգանավորտներ, որ գնում են փտրելու ոսկե գեյումը։ Դուք կարողanak փոխարինել այդ գործին։ Հզնից հետո գոնե Ձեզ համար դրամադրված է այդ հաստաթուղթը։ Ինչու՞ համար ես դա շուտ չէի դնում, որ դուք կարտակ։ Որտեւ ես անընդհատ հետևում էի ձեր ռեակցիային, ձեր խոսակցություններին եւ ոցի դրանից թվakanակին։ Որտեւ ուր, ուրիշ ոան է 10 հոգու համար ասես, ուրիշ ոան է 100, ուրիշ ոան է 10000, ուրիշ ոան է 100000։ Այս այսօրվա այս տվյալներով ես դա որոշել եմ, որ ասենք կբացեմ։ Եթե ինձ լսեն աշխարի 500 խաղակներից գոն է միանան սայթին։ Այսօրվա դրույցը 514 խաղակից հայեր։ Դեսեք,իշքան բաներ, անցանք պլանը կատարում։ Եթեում են լուսվորթ հաղորդումներին ամbiջապես դա դրվեց։ Որպիսի զայն bárbaro անապատի չլնի։ Ես ուրախ եմ, որ իինչն է իմ համար երաշխիքը։ Այդ հայերը զարգացած են, կրթված են, համակարքիչներից կարողանում են օգտվել, հասարակ ժողովուրդ են։ Երիտասարդ են այնքան, որ ասենք համակարքիչը օգտագործում են այլ նպատակների համար, ժամանցի եւ այլն։ Այլ լուրջ նայում են իմ հաղորդումները։ Եվ օրվա ընթացքում այդ մասին հաղորդակցվում են շրջապատի հետ։ Ուրեմն լսարանը ինձ դրթեց, որպեսզի ես անեմ մի բան, ձեզ դնեմ, ասեմ, դե հիմա գնացեք սա կարթացեք եւ պարապեք։ Որպեսզի მე այն լսեմ, այդ պարապեք ձեր վրա, որտեվ արաջիկայում սեսիոն քննություններն են։ Գնայած այդ մասին իմ կատարած աշխատանքները այս ուղեցույցով ու իմ անձնական կատարած աշխատանքները ահռելի են եւ այդ բոլորը ես ձերս տրամադրում եմ որպեսզի դուք դա հասկանաք